Ադրբեջանական ազերսկայ արբանյակը խափանվել է տիեզերական աղբի կամ փոքր երկնաքարի հետ բախվելուց հետո։ Ազերկոսմոս գործակալության տվյալով արբանյակի հետ կապը վերականգնելու փորձերը ձախողվել են։ Արբանյակի կոմերցիոն գործունեության սկզբից ի վեր այն 61 միլիոն դոլարի շահույթ է ապահովել։ Բացի այդ 88 միլիոն դոլարին համաժեք արբանյակային պատկերներ է փոխանցել տարբեր պետական մարմիններին ու հիմնարկներին։ Վնասված արբանյակն արտադրվել եւ Ադրբեջան է առաքվել ֆրանսիական ընկերության կողմից։ Այն ուղեցիր է արձակվել 2014 թվականի հունիսին և օգտագործվել ազգային անվտանգության, պաշտպանության, շրջակա միջավայրի, արտակարգ իրավիճակներում, նավթի և գազի ոլորտում, ջրի կառավարման և այլ նպատակներով։ Ադրբեջանին են պատկանում ևս երկու հեռահաղորդակցական արբանյակներ։ Թուրքիան մտադիր չէ հետևել մի շարք երկրների կողմից Ռուսաստանի դեմ սահմանված պատժամիջոցներին, սակայն պարտավոր կլինի միանալ սահմանափակող միջոցներին, եթե դրանք կիրառվեն ՄԱԿ-ի կողմից, հայտարարել է Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն։ Մենք ՆԱՏՕ-ի ամենաուժեղ անդամների հնգյակում ենք, պետք է նախ եւ առաջ առաջնորդվենք սեփական շահով, նշել է Թուրքիայի արտգործնախարարը, հավելելով, եթե Անկարան հետևի այս կամ այն պետության կողմից սահմանված պատժամիջոցներին եւ հրաժարվի իր սկզբունքներից, ապա կդադարի հաշվի առնել իր շահերը, ասել է նա։ Այսօր ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը չհայտարարված այցով մեկնել է Ուկրաինա։ Այսի շրջանակում նա հանդիպել է Ուկրաինայի նախագահի հետ։ Հանդիպման ժամանակ Վոլոդիմիր Զելենսկին հայտարարել է, ժամանակն է, որ ՆԱՏՕ-ն Ուկրաինային անդամակցություն առաջարկի։ Նա անգծել է նաև, որ Կիևին ավելի շատ զենք է անհրաժեշտ Ռուսաստանի դեմ պայքարելու համար։ Ստոլտենբերգը ևս նշել է, որ Ուկրաինայի արժանի տեղը ՆԱՏՕ-ում է։ Մենք պետք է շարունակենք ուժեղացնել Ուկրաինայի զինված ուժերը եւ ապահովենք, որ հուսալի պայմանավորվածություններ լինեն Ուկրաինայի անվտանգության համար։ Ձեր վճռականությունից հստակ երևում է, Ուկրաինան կհաղթի, ասել է Ստոլտենբերգը։ Նրա խոսքով ՆԱՏՕ-ին Ուկրաինայի անդամակցությունն ու անվտանգության երաշխիքները կլինեն Դաշինքի հուլիսյան գագաթնաժողովի օրակարգում։ Սա ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի առաջինայիցն է Ուկրաինա-Ռուս-Ուկրաինական պատերազմի մեկնարկից ի վեր։ Այսօր ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը մասնակցել է նաև քաղաքների և շրջանների միջազգային գագաթնաժողովին։ Գագաթնաժողովին ներկա են եղել Ուկրաինայի բարձրաստիճան պաշտոնյաներ, եվրոպական քաղաքների քաղաքապետեր, օտարերկրյա համայնքների ներկայացուցիչներ։ Գագաթնաժողովի ընթացքում Զելենսկին պարգևատրել է Փարիզի քաղաքապետ Անի Դալգոին։ Հարավային Կորեայի կողմից Ուկրաինային մահաբեր զենք տրամադրելու որոշումը կախված կլինի Մոսկվայի գործողություններից, հայտնել են Հարավային Կորեայի նախագահի գրասենյակից։ Յոնհապ գործակալությունը գրում է, որ նախագահի աշխատակազմի բարձրաստիճան պաշտոնյաներից մեկը հայտարարել է, որ Մոսկվան մեկնաբանություններ է անում մի բանի շուրջ, որը տեղի չի ունեցել։ Մենք կարող ենք դրան հակառակ կողմից նայել, այն ինչ մենք կանենք ապագայում կախված կլինի Ռուսաստանի գործողություններից, հայտարարել է պաշտոնյան։ Ավելի վաղ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան հայտարարել էր, որ Կիևին զենքի ցանկացած մատակարարում դիտվում է որպես փակառուսական գործողություն։ Ադրբեջանի քաղբանտարկյալների ազատության համար միությունը հրապարակել է քաղբանտարկյալների թարմացված ցանկը, որում ընդգրկված է 182 մարդ։ Նախորդ ցանկը հրապարակվել էր փետրվարին, երկու ամսում քաղբանտարկյալների թիվը գրեթե կրկնապատկվել է։ Ցանկը կազմել են Խաղաղության և Ժողովրդավարության ինստիտուտի տնօրեն Յելիա Յունուսը և քաղբանտարկյալների մոնիտորինգի կենտրոնի ղեկավար Էլշան Հասանովը։ Վերջինս տեղեկացրել է, որ ցանկում ավելացել է 89 նոր անուն։ Նրա խոսքով ձերբակալվածները կրոնական ակտիվիստներ են, մուսուլմանական միասնություն շարժման անդամներ և աստվածաբաններ։ Նշվում է, որ նրանց ձերբակալություններն ուղեկցվել են իշխանամետ ԶԼՄ-ներում քարոշչական արշավով, որի նպատակն էր հանրությանը համոզել, թե ձերբակալվածներն իրանական լրտեսական ցանցի գործակալներ են։ Մերի Ներսիսյան, Լուրեր։